Ողջույն սիրելի հետևորդներ, ողջույն բոլոր նրանց, ովքեր հետևում են Զինուժի հերթական թողարկումը, բայց թե ինչ ենք անելու, արի չասենք, որ գաղտնիք մնա։ Դու բանակում ասող ես եղել, թե անո։ Սազմ Անդոք ես, գիտես։ Ես բոլորի չատ լավ տեսնում եմ, Անդո ջան, պրիոմ, պրիոմ։ Ամեն ինչ լավանում, գնացի։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն Ռաֆայելի Երանոսյան։ Արա մեզ դարմյատ նեկ արվենք աղպեկային։ Մի խոսքով, հետևեք, շատ լավ բանա սպասում։